first express my appreciation to the Concord Center and to the Friedrich Ebert Stiftung for organizing today's event. Շնորհակալություն նախ շնորհակալ եմ բոլորից, որ եկեք մասնակցելու այս իրադարձությանը եւ առաջին հերթին ուզում եմ շնորհակալությունս հայտնել ընկերությանը եւ Friedrich մեզ այս գործում օժանդակելու համար. In terms of focusing on Armenia's association agreement with the European Union in terms of security opportunities and threats, I want to begin with a focus on the opportunities. Ուրեմն Հայաստանի-ԵՄ ասոցիացիոն պայմանագրի անվտանգության հնարավորությունների հարցերի շուրջ խոսելիս ես կուզենայի առաջին հերթին հայացք նետել հնարավորությունների տարածաչափին. In general, the opportunity from the association agreement stems from an opportunity for Armenia to gain greater strategic significance. Ընդհանուր առմամբ, մեծագույն հնարավորությունը, որ ծագում է ասոցիացիոն պայմանագրից, այն է, որ Հայաստանը հնարավորություն է ստանում օգտվել նոր ռազմավարական հնարավորություններից. But there are also four specific opportunities I wish to identify. Բայց այս բացի կան նաև 4 հատկորոշ հնարավորություններ, որոնց մասին կուզենայի առանձին նշել. First, it's an opportunity for the European Union. Առաջին հերթին դա հնարավորություն է հենց իսկ Եվրամիության համար. Giving the European Union more leverage and a greater role in encouraging and fostering deeper reform in Armenia. Այսինքն, այդ ասոցիացիումը Եվրամիությանը հենց ինքնին կտա լծակ Հայաստանում բարեփոխումները եւ զարգացումը ավելի ուժեղացնելու, ավելի առաջ մղելու համար. The second concrete opportunity is for Armenia specifically. Երկրորդ կոնկրետ հնարավորությունը արդեն Հայաստանի համար. In terms of offering Armenia greater integration and overcoming isolation. Այն առումով, որ Հայաստանին դա հնարավորություն է տալիս ավելի մեծ ինտեգրման հեռանկար ունենալ առաջիկա հնարավոր մեկուսացման պայմաններում. In terms of the deep and comprehensive free trade agreement, it also offers Armenia a unique chance to build its comparative advantage. Խոր համապարփակ ազատ առևտրի գոտու պայմանագրի կնքման առումով դա նաև հնարավորություն է տալիս Հայաստանին օգտվել իր ուրույն առավելություններից, որ բխում են այդ պայմանագրից. In terms of comparative advantage, it also means that Armenia is a leader among states of the Eastern Partnership, including Georgia and Moldova, that are negotiating with the European Union. Համեմատական առավելությունների առումով դա ենթադրում է նաև այն հանգամանքը, որ Հայաստանը ըստ էության առաջնորդ է արևելյան գործընկերության երկրների շարքում Եվրամիության հետ այդ համաձայնագիրը բանակցելու ուղղությամբ Մոլդովայի, Վրաստանի եւ մյուսների հետ համեմատած. Within this context, Armenia is a leader in a process that Azerbaijan has chosen not to engage in. Եվ ըստ էության այս ենթատեքստում Հայաստանը առաջնորդում է մի գործընթացում, որին Ադրբեջանը որոշեց չմասնակցել. The third opportunity is for the region in general. Երրորդ հնարավորությունը ընդհանրապես տարածաշրջանի համար է. With the EU association agreement offering a degree of greater stability in this region. Եվ ԵՄ ասոցիացիոն պայմանագիրը առաջարկում է տարածաշրջանում ավելի մեծ կայունության հնարավորություն. But there's also a fourth and interesting opportunity for the Russian Federation. Բայց կա նաև չորրորդ շատ հետաքրքիր հնարավորությունը Ռուսաստանի Դաշնության համար. In this context, a stable, more democratic and more prosperous Armenia is in Russia's interest. Եվ այս հետաքրքրում կայուն, ավելի ժողովրդավարական, ավելի զարգացած եւ ավելի առաջադեմ Հայաստանը իրոք բխում է Ռուսաստանի շահերից կամ նրա շահերի ենթատեքստում. But at the same time, there are also threats. Բայց միևնույն կան նաև սպառնալիքներ. While the opportunities stem from the ability for Armenia to gain greater strategic significance, Մինչ հնարավորությունները Հայաստանին տալիս են մի հեռանկար ավելի մեծ ռազմավարական կայունության հասնելու համար, the threats actually stem from the danger of missing an opportunity. Մյուս կողմից ցակող սպառնալիքները բխում են այդ հնարավորություններից չօգտվելուց կամ դրանց օգտվելու պահը կորցնելուց. And there are four specific threats. Եվ կան 4 շատ հատկորոշ սպառնալիքներ. First is actually a threat for the European Union. Եվ նորից նույն հերթականությամբ առաջին սպառնալիքը հենց ինքնին Եվրամիության համար է.
In terms of the Armenian-EU Association Agreement, the European Union actually needs to do more. Եվ ըստ Հայաստան-ԵՄ ասոցացման պայմանագրի առումով Եվրամիությունը դեռ ավելին պիտի անի։ Negotiations between Armenia and EU are just that, bilateral, two ways. Եվ հնարավորությունները Հայաստանի Եվրամիության միջև այս պահին հենց այդպիսի երկկողմանի են։ This process also raises expectations from the European Union. Եվ այս գործընթացը նաև մյուս կողմից բարձրացնում է Եվրամիությունից սպասվող ակնկալիքները։ Expectations for greater engagement. Այսինքն ակնկալիքներ ավելի շատ մասնակցության։ And to be honest, for the European Union to no longer reward bad behavior. Եվ նաև անկեղծ ասած, նաև որպեսզի Եվրամիությունը այլևս այսուհետ չպարգևատրի այսպես ասած շակերտավոր վատ պահելակերպը։ For example, Azerbaijan needs to pay a price for a reckless disregard for international opinion. Օրինակի համար, Ադրբեջանը հիմա պետք է բավականին բարձր գին վճարի այն կապակցությամբ, որ բանի դեռ չդրեց ուժեղ միջազգային կարծիքների մաս։ At the same time, shortcomings in democracy in Armenia also should not be tolerated. Միևնույն ժամանակ անպայման Հայաստանի ժողովրդավարության թերությունները նույնպես չպետք է հանդուրժվեն։ The second threat is for Armenia specifically. Երկրորդ սպառնալիքը կոնկրետ Հայաստանի համար է։ The threat for Armenia is not in signing the association agreement, but in implementing it. Եվ սպառնալիքը Հայաստանի համար ոչ թե ասոցացման համաձայնագիրը ստորագրելու կամ չստորագրելու մեջ է, այլ այդ համաձայնագիրը իրականացնելու կամ չիրականացնելու մեջ։ The threat for Armenia is that reforms must deepen and must accelerate. Հայաստանի համար սպառնալիքը այն է, որ բարեփոխումները պետք է խորանան եւ արագանան։ Third, and perhaps most importantly, there's also a threat to the Armenian oligarchs. Երրորդ սպառնալիքը ոչ պակաս կարևոր հանգամանք դա սպառնալիք է հայ օլիգարխների նկատմամբ։ Where the lack of competition, the closed economy run by commodity-based cartels and so-called oligarchs is a serious security threat. Երբ Հայաստանի համար այն հանգամանքներում, երբ կապելային հիմքով իրականացվող տնտեսությունը, այսպես կոչված օլիգարխային տնտեսության բաժանումը իրոք մեծ վտանգ է ներկայացնում երկրի անվտանգության համար։ In fact, the oligarchs are now a primary threat to Armenian national security. Եվ առաջին պետք է ըստեյության փաստել, որ օլիգարխների արկայությունը առաջնահերթ սպառնալիքն է Հայաստանի անվտանգության համար այս պահին։ For undermining the state, for not paying taxes, and for preventing a more liberal economy. Հենց այն իսկ պատճառներով, որ նրանց ներկայությունը փլուզում է պետականության հեղինակությունը, պակասեցնում հարկերի հիմքը եւ ըստեյության քանդում տնտեսությունը։ The fourth threat from this process is a threat to the Russian Federation. Եվ չորրորդ սպառնալիքը այս գործընթացում սպառնալիք է ուղղված Ռուսաստանյան Դաշնությանը։ In simple, basic terms, the threat is that Russia must treat Armenia better and more equally. Պարզ ձևակերպումով, պարզ խոսքերով ասած, սպառնալիքն այն է, որ Ռուսաստանը պետք է Հայաստանին վերաբերվի որպես հավասարի եւ ավելի լավ քան վերաբերում է։ The Armenian-Russian relationship has always been important and always should be important. Հայ-ռուսական հարաբերությունները միշտ եղել են շատ կարևոր եւ միշտ կմնան այդպիսին։ However, it's the lack of balance or lack of symmetry in the relationship that is the problem. Սակայն այստեղ խնդիրը այդ հարաբերությունների մեջ հավասարակշռության եւ սիմետրիայի պակասը կամ դրանց բացակայությունն է։ Armenia is the only reliable partner for Russia in this region. Ըստեյության Հայաստանը Ռուսաստանի միակ վստահելի գործընկերն է այս տարածաշրջանում։ And in fact, Armenia has much greater strategic significance for Moscow than Armenia realizes. Եվ ըստեյության պետք է ասել, որ Հայաստանը իրականում շատ ավելի մեծ ռազմավարական նշանակություն ունի Մոսկվայի համար, քան ինքը անգամ գիտակցում է դա։ But there are four interesting aspects of a conclusion. Բայց կրկին այստեղ կան 4 շատ հետաքրքիր եզրակացություններ։ In terms of both opportunities and threats. Եվ ըստեյության եւ հնարավորությունների եւ սպառնալիքների առումով։ The first conclusion is that national security in Armenia is increasingly economic. Առաջին եզրակացությունը այն է, որ ազգային անվտանգությունը Հայաստանում մեծապես տնտեսական բնույթ ունի։
It's the economic weakness and fragility of Armenia systemically that is the threat to national security. Եվ պետք է ասել, որ դա Հայաստանի տնտեսության թուլությունը, նրա վերացականությունը եւ թեթևությունն է, որ համակարգային սպառնալիք է ներկայացնում երկրի ազգային անվտանգության համար։ And unfortunately, economic security is underemphasized in the understanding of national security in Armenia. Եվ դժբախտաբար Հայաստանի անվտանգության հասկացումի մեջ, այդ ասենք հայեցակարգի մեջ, տնտեսական անվտանգության կամ տնտեսական գործոնը շատ թերագնահատված է։ At the same time, the importance of national security in Armenia is as much the process of national security, the decision-making process, which Armenia lacks. Եվ ըստեյության պետք է ասել, որ ազգային անվտանգությունը Հայաստանում ինքնին անմիջականորեն կապված է հենց այդ գործընթացի շուրջ որոշումներ կայացնելու գործընթացի հետ, որը Հայաստանին պակասում է որոշումներ կայացնելու գործընթացը անվտանգության ուղղությամբ։ The second conclusion is that as Armenia has been negotiating and overperforming, overfulfilling expectations with the European Union, Երկրորդ եզրակացությունը այն է, որ մինչդեռ Հայաստանը բանակցում է Եվրոմիության հետ այս ասոցացման պայմանագրի կապակցությամբ իրականացնում կամ նույնիսկ ավելին անում, քան իրենից սպասվում էր բարեփոխումների եւ առաջընթացի առումով։ To be honest, when the Armenian government decides and recognizes to seize a strategic opportunity, it performs well. Պետք է այստեղ ըստեյության ընդունել, խոստովանել, որ Հայաստանի կառավարությունը երբ տեսնում է ու ընկալում ռազմավարական հնարավորություն, այն չի թերանում, այն անմիջապես որդեգրել, վերցնել։ But there have been too many missed opportunities by the Armenian government. Բայց դժբախտաբար մինչ այս եղել են չափազանց շատ բաց թողված հնարավորություններ Հայաստանի կառավարության կողմից։ It also demonstrates that Armenia offers a degree of greater stability in this region than any other country in the region. Սա նույնպես փաստում է նաև այն հանգամանքը, որ Հայաստանը ավելի մեծ կայունություն է առաջարկում դրա տարածաշրջանի համար, քան ցանկացած ուրիշ ինքնություն տարածաշրջանի երկրներից։ Armenia's institutional stability is of course much more than Azerbaijan, but even now has surpassed Georgia. Անշուշտ Հայաստանի ինստիտուցիոնալ կայունությունը շատ ավելի բարձր է, քան Ադրբեջանին է եւ այս պահին նույնիսկ գերազանցել է Վրաստանինը։ But there is a lesson from Georgia for Armenia. Բայց այստեղ պետք է Հայաստանը անպայման ընդունի ընկալի Վրաստանի դասը։ In other words, the lesson from Georgia for Armenia is that it's also very dangerous to arrogantly ignore popular demands for change and reform. Այլ խոսքերով ասած, այդ դասը, որ Հայաստանը պիտի քաղի Վրաստանի փորձից, նրանում է, որ շատ վտանգավոր է այսպես ամբարտավանորեն եւ մեծամտաբար հաշվի չառնել ժողովրդի պահանջը կամ ժողովրդի կարիքը բարեփոխումների եւ առաջընթացի փոփոխության մեջ։ The third conclusion is that Armenia stands to offer cooperation with the customs union and the possible Eurasian Union. Մյուս եզրակացությունը այն է, որ Հայաստանը բաց է համագործակցության համար եւ մաքսային միության եւ եվրազիական միության ուղղությամբ։ But cooperation is not membership. Բայց համագործակցությունը չի նշանակում անդամակցություն։ Armenia has made its decision and its commitment, and it is clear. Հայաստանը իր որոշումը արդեն կայացրել է եւ նրա, ասենք, նիստվածությունը միանշանակ ակնհայտ է։ But it is no longer a zero-sum game. Բայց սա արդեն այլևս զրոյական գումարով խաղ չէ։ Armenia's pending association agreement with the European Union will actually benefit all. Եվ Հայաստանի Եվրոմիության հետ ասոցացման պայմանագրից ստեյության բոլորը կշահեն։ And the fourth point of conclusion is that the coming Vilnius summit in November is the easy part. Եվ չորրորդ եզրակացությունը այն է, որ առաջիկա Վիլնյուսի գագաթնաժողովը թերևս ամենահեշտ մասն է լինելու ամեն ինչ։ The harder part, the more difficult challenge is the day after the Vilnius summit. Ավելի բարդ կլինի, ավելի մեծ խնդիր կունենա, ասենք, կլինի մասնակիցների առաջ Վիլնյուսի գագաթնաժողովի հաջորդ օրը։
It's meeting commitments and living up to obligations of the Eastern Comprehensive Free Trade and the Association Agreement. Երբ արդեն Հայաստանը ստիպված կլինի պատասխանատվություն կրել իր վերցրած պարտականությունների համար, որոնք բխում են ասոցացման պայմանագրից եւ իրականացնել դրանք ըստ արժանավորության. And in this context, it's the process of economic and political reform that matters more than the destination. Եվ այս ինտերտեքստում պետք է ասել, որ տնտեսական եւ քաղաքական բարեփոխումների գործընթացը ավելի կարեւոր է, քան այն հեռանկարը կամ այն նշանակետը, որին տանում է այդ գործընթացը. Armenia has no alternative but reform. Հայաստանը ուրիշ այլընտրանք չունի, բայց բարեփոխումների գնալ. The status quo may be acceptable to a few of the nicknames controlling commodities, but it is devastatingly negative for the country and the population. Եղած այս բանի ստատուս քոն տնտեսական առումով թերևս գուցե ընդունելի է մի քանի, ասենք, հայտնի գործիչների համար, բայց դա կործանարար է ընդհանուր երկրի համար. In many ways, the oligarchs are the last people in Armenia to realize that their power is waning and is in decline. Շատ առումներով թերևս կարելի ասել, որ օլիգարխները Հայաստանում վերջիններն են, որ դեռ թերևս չեն գիտակցում կամ ամենաուժը կգիտակցեն, որ նրանց ուժը իշխանությունը կամաց վերանում է, կամաց մարում է. But finally, in terms of national security, the most important threat is now internal and domestic in nature. Բայց վերջապես թերևս ազգային անվտանգության համար ամենակարևոր սպառնալիքը այս պահին ներքին բնույթ ունի. And the European Union's Association Agreement represents an important strategic opportunity for Armenia. Եվ Եվրամիության ասոցացման պայմանագիրը իրենից շատ կարևոր ռազմավարական հնարավորություն է ներկայացնում Հայաստանի համար. An opportunity that Armenia can no longer afford to miss. Սա մի հնարավորություն է, որ Հայաստանը իրեն պարզապես չի կարող թույլ տալ բաց. Thank you. Շնորհակալ